Արաբոդյան դերյունեցան եւ կողմանի հանդիպումներ Վարշավայի կողմից, հատկապես ցեղակորցական ընկերության հետ, նաեւ մի էներգետիկայի մեջ ակտիվ մի գազագերբության կորզարարի հետ, բարձրագույն կորզարարի հետ, որը հետաքրքրված է Հայաստանի արևային էներգիայի զարգացման մասին, և հետո նաև տեղի ունեցավ հանդիպում Վարդան Սրմակեշի ընկերության հետ, որը հայտնի Հին Երևանի ծրագրերի մասին զարգացման շուրջ խոսվեցավ. Մանրամասնությունների մասին չեմ գնացես ավելի ասել առաջին հերթին, քանի որ ես ներկա չէի, բայց կարող եմ ասել, որ ասոնգեին գլխավոր ուղղություններին չեմ վրա այս երկկողմանի բաները տեղի ունեցան, հանդիպումները տեղի ունեցան, ճաշկերույթին չհասած. Ճաշկերույթը պատրաստված էր, այսինքն այս հանդիպումը զանազան փոծարարների հետ, ուրեմն ասեմ, որ սրահը լիցում էր, հայրոդասը հոգոսավետ էր, այսինքն այդ սրահի բացարձակ լիմիտին արդեն հասել էինք. Հոն վարչապետի սեղանի շուրջ գտնվում էին թե քաղաքական կառավարություն ունեցող անձնավորություններ, նախկին ազգային ժողովի նախագահ էր Դոմինիկ Դոբիմանը, մեր արևմտական պալատի նախագահ բարոն Մայք Բարոնյանը, հետո կային նաև ուղիղ չվերթի հնարավորության օգնող կարելի օգնող անձնավորություններ, նաև ինչ-որ գվերապերի ընդհանուր մենեջմենտի, արևտրական մենեջմենտի մեծ ընկերության մի ներգայացուցիչ, նաև երիտասարդ գործարարներ հայմանաբանդ, ինչ-որ գվերապերի անձեր նույնիսկ, որոնք պատրաստվում են վերադառնալ Հայաստան. Եվ ընդհանուր առմամբ պետք է ասեմ, որ հետաքրքրությունը շատ բաց էր, այսինքն սփյուռքի ներկայացուցիչներ էլ կային, և պետք է ասեմ, որ խանդավառությունը շատ բարձր էր, մի քանի անգամ ավելի բարձր, քան ինչ որ տեղի ունեցած էր անցյալ տարի Կարեն Ղարաբեդյանի այցի ադեն։ Ինքը ուզեց, վարչապետ ուզեց, որ կարողանա շփվել ժողովրդի հետ, դասից ավել հարցումներ դրվեցան ժողովրդի կողմէ, շատ մանրամասն պետք է ասեմ, որոնք թե IT ոլորտից, թե բանկային և ֆինանսական ոլորտից, հարգերի թյուրացման ոլորտից մի քանի գետեր էին, որոնք բարձրացվեցին մանավանդ հայկական համայնքի ներկայացուցիչների կողմից, և նաև եղան երկու հարցեր, ինչ-որ գվերապերի սփյուռքի նախարարության վերածման շուրջ, ինչին շուրջ, իմ անձնական տեսանկյունովս վարչապետը չկարողացավ համոզի ձևով պատճառաբանել այս որոշումը. Իհարկե դա կարելի է հասկանալ նաև բաները խնայելու, ռեսուրսները խնայելու, և մանավանդ ավելի նպատակասլաց դարձնելու բաները, իրեն կառավարության քայլերը ստգային, մենք չկարողացանք հասկանալ, թե իրականության մեջ այս նախարարությունը լուծվելուց հետո որը պիտի լինի այդ ինտերլոկուտորը, այսինքն այդ պարտները Հայաստանում, սփյուռքին, որպես մի քանի հատվածներ. Առաջին հատվածը այդ ինչ որ մենք միշտ խնդրել էինք հասկանալ Հայաստանի կառավարության կողմը, այսինքն թե իրենք ինչպես պիտի կարողանան հասկանալ who is whom, այսինքն սփյուռքի մեջ ով ունի ինչ տեսակ ունակություններ, կոմպետենցներ, առավելություններ, այսինքն ոնց պիտի կարողանան իրենք այդ քարտեզագրությունը իրականացնել. Սա օրինակի համար առաջին բանն էր, առաջին հարցն էր, որ ես անցա նախկին նախարարին Մխիթար Հայրապետյանին, տվել էի 22 մայիսին, մինչև այսօր կառավարությունը դեռ մենք հասկացանք պատասխաններից վարչապետի, որ դեռ բան չունի,
պատկերացում չունի, թե ոնց ընդհանրապես պիտի կարողանա սփյուռքը ընդգրկվել զանազան ռազմավարական, քորցնական, քաղաքական և այլ ոլորտների մեջ Հայաստանի պարելավման ուղղությամբ։ Երկար տևեց, այսինքն ինքը չխնայեց ժամանակը, ինքը բոլորովին դրամատրվեց մարդկանց, այսինքն այդ հարց ու պատասխանի մասը գտնամսել, որ մի ժամից ավել տևեց, որը անհնարին էր անցյալ տարի, ընդհանրապես Գարեն Ղարաբեդյանի հետ հարց ու պատասխանի հասկացողությունը ոչ միայն չկար, այլ նույնիսկ ոչ լավ էր ընկալվել նախկին վարչապետի կողմից. Եվ հոս մենք գտնվեցանք լրիվ տարբեր անստաբուլության մարջը, որը կոնե բանի տեսակետից, մեր սկացածիս հիման վրա, ինչ-որ մենք տեսանք, լրիվ տարբեր բանում էր, լրիվ տարբեր ակնկալիքներ օդիենսի կողմից. Սակայն, մենք իրեն չգած մի շատ երկար փաստաթուղթ ուղարկել էինք տեսպանատանը, և հույսով ենք, որ տեսպանատունը հաղորդեց վարչապետի աշխատակազմին, ինչի մեջ մենք մի քանի ինպուտներ թրինք զանազան ոլորտների մեջ։ Տուրիզմի խնդրի հետ կապված, հա, չմոռացած, վարչապետի սեղանի շուրջ գար նաև շատ հայտնի ցմերային տուրիզմի մասնակետ, որը 8 տարի առաջ ներկայացուցած էր Ջերմուկի գլխավոր հատակից, ինչ որ իր մեջ ընտրված էր Հայաստանի կառավարության կողմը, և դա շատ համապարփակ ծրագիր էր։ Իրեն միջոցով նաև հարց դրվեց վարչապետին, թե ոնց ենք նախատեսում բանի տեսակետին, այսինքն vocational training, այսինքն ոնց կարելի է պրոֆեսիոնալ կերպի վրա պատրաստել հիմքը, հոտել, այսինքն զբոսաշրջիկային ոլորտի հիմքը։ Մենք նաև ստացանք մեր Արևտական պալատի համախոհների կողմից, իհարկե ավելի անտինկացին, այսինքն ուզում էին մարդիկ հասկանալ, թե ընդհանրապես աշխատացևի փիլոսոփայություն, նոր փիլոսոփայություն ընդհանրապես կարելի է ունենալ Հայաստան, ինչ տեսակ աշխատանքի պայմաններ պետք է ակնկալվեն աշխատողների կողմից, որպեսզի զարգացում տեղ ունենա, որոնք են այդ հարաբերությունները աշխատավարձի և աշխատանքի ծավալի միջև, որպեսզի հարաբերությունը ճիշտ լինի աշխատանքի և աշխատանքի որակի։ Ուզում եմ ասել, որ ես անձամբ շատ գոհ եմ այս այցից, որովհետև այդ հնարավորությունը դրվեց ոչ միայն իրեն ընդունելու վարչապետին և վարչակազմին, այլ այդ հնարավորությունը տվեց այստեղի ժողովրդին այնքան մանրամասն հարցումներ տալ, որ հենց ինքը վարչապետը դադար ցերքով չվերադառնար Հայաստան, ինքը ինչը հաստատ տեղի ունեցավ, ինքը այսինքն վերադարձավ հարստացած մեր կողմից և այս բարձրացուցած հարցերից, ինչը կարող են իհարկե պետք եղած ուղություններ տալ, չեմ ասում, որ բոլորը պետք է ընդունվին իր խոսված, ձուլված ոսկի, բայց չի գրնար նաև դա անտեսել, որովհետև դա գալիս է մի երկրից, որ տնտեսական զարգացումը դա ցերքամեկ է, դա է, որ ստեղծում է մարդկանց հոս գենալու բան, հետաքրքրությունը, ցանկությունը, համոզվածությունը, ինքը ցանկություններ արտահայտեց, ինքը ցանկություններ արտահայտեց, թե իրեն տեսլականը Հայաստանի համար ինչ է, թե երջանիկ ժողովուրդ ունենալն է, թե հզոր պետություն ունենալն է, թե գայուն դեմոկրատական պետություն ունենալն է, և սա իհարկե կարևոր խոստումներ են, կարևոր ակնկալիքներ են, խոստումները ուրիշ բան է, բայց խոստում չեմ գտնարսել, որ ինքը դվավ, միայն խոստումը, որ դվավ, այն է, որ ինքը ամեն ինչ պետք է անի, որպեսզի սպասածները իրանից կարողանան իրականանալ։